Թուրքական լրատվամիջոցներ Բայդեն Էրդողանի համար այնպիսի մի ծուղակ է կառուցել, որ դժվար թե նա այնտեղից այլևս դուրս գա։ Slim.am-ը գրում է. Ծուղակ, որի մեջ Էրդողանը չի ցանկանում ընկնել։ Թուրքական լրատվամիջոցների վերնագրով հոդվածում ասվում է. Ամերիկացի պաշտոնյաներն ակտիվորեն առաջ են տանում Թուրքիային ռուսական արտադրության S-400 զենիթահրթիռային համակարգերը Ուկրաինային հանձնելու գաղափարը։ Դրա դիմաց Անկարային ԱՄՆ-ը առաջարկում է F-35 ծրագրին վերադառնալ Շանս ԱՄՆ Էրդողանին առաջարկում է եւս մեկ յուղալի պատար Ուկրաինա-ռուսական պատերազմի հարցում իր դիրքորոշումը փոխելու համար կտրուկ ավելացնել առևտրի ծավալը այն հասցնելով երկու երկրների մինչև 100 միլիարդ դոլարի սա շատ կարևոր առաջարկ է Էրդողանի համար նամանավանդ Թուրքիայի փլուզվող տնտեսության ֆոնին որը եւ կապահովի հետագայում նախագահական ընտրություններում Էրդողանի վերարտադրմանը այս ամենի դիմաց պահանջում է Ուկրաինայում Մոսկվայի սանձազերծած Պատերազմում Վաշինգտոնի դիրքորոշումն ընդունել միանշանակ։ Այս ֆոնին իզուր չէ, որ Հունաստանի ռազմաբազաներում այս օրերին ԱՄՆ աննախադեպ քանակությամբ ռազմատեխնիկա է կուտակում։ Փաստորեն ճնշելով Անկարային գնալ կտրուկ լուծումների։ Ըստ թուրքական լրատվամիջոցների Էրդողանը հայտնվել է մի ծուղակում, որը երբեք նա չէր ցանկանա։ Թուրքիայի առաջնորդը երկու տարբերակներից որևէ մեկն ընտրելով հնարավոր է մեծ վնասներ հասցնի թե իր քաղաքական հետագա կարիերային, եւ թե երկրին ուղիղ իմաստով